Բարև երեխա։ Ես Մոնիկա Մարտիրոսյանն եմ, ավագախմբի լրագրող։ Կարելի է հարցազրույց վարել։ Իհարկե, սիրով։ Խնդրեմ։ Ես Արծվիկ Ժամակոչյանն եմ, Հովիկ մանկապարտեզի մեթոդիստ։ Սիրում եք ձեր մասնագիտությունը։ Իհարկե, սիրում եմ, որովհետև արդեն 43 տարի աշխատում եմ մանկապարտեզում։ Սիրում եմ երեխաներին։ Իսկ ձեր սիրած երգը։ Իմ սիրած երգը։ Ասեք, հիշեմ, երեխաներ։ Իմ սիրած երգը՝ Քելելաո, քելերթանք մեր երկիր։ Այ մասնագիտությամբ ես նախադպրոցական մանկավարժության մանկավարժ և հոգեբան եմ։ Իմ մասնագիտությունը շատ հետաքրքիր մասնագիտություն է, ամենալավ մասնագիտությունն է, որովհետև կրթում ու դաստիարակում եմ ակավ սերնդին։ Ձեր սիրած գույնը ո՞րն է։ Այ, իմ սիրած գույնը սպիտակն է։ Իսկ ձեր սիրած ծաղիկը ո՞րն է։ Իմ սիրած ծաղիկը կակաչն է։ Այս համար, մանուկների համար գրված իմ գրքից, որը կոչվում է Հրաժեշտ մանկապարտեզին, այ դուք էլ շուտով հրաժեշտ եք տալու մանկապարտեզին։ Այս գրքից սիրով ձեզ համար կկարդամ իմ մանկական բանաստեղծություններից մեկը։ Հայոց լեզու Մեսրոպատառ, իմ թոթովանք, առաջին բառ, երկաթագիր իմ սրբություն, մանուկ սրտիս հպարտություն։ Կարկաչահոս աղբյուրի պես, այնքան զուլալ ու մաքուր ես, հնչիր դու միշտ բարձր ու վեզ, իմ մայր լեզու, սիրում եմ քեզ։